Ես նորից եմ շեշտում, որ Տեր Պետրոսյանը շատ ավելի քաղաքական փորձառությունը եւ pedagogական այս չափորոշիչները հասկանում ընկալում է։ Ծառուգյանին տեսնել նախագահ այս գործող համանդրությամբ կարծում եմ ամենավատ երազին չպետք է մեր ժողովուրդը պատկերացնի։ Բայց հիմա ցավոք սրտի կա եւ ես համոզված եմ, որ չնայած Տեր Պետրոսյանը հանրավակներից մեկում համադեց Իվանաշվիլու հետ, դա նաև ուրիշ ուղղություններ, այսինքն Իվանաշվիլին ինչ եղավ, եկավ Վրաստանը, իշխանությունը վերցրեց, հետո ինքը դուրս եկավ։ Եթե Լևոն Տեր Պետրոսյանի սցենարը սա էր, դա աստված իրականացվի, բայց ինչպես տեսնում եք, այդ սցենարը